Կա մի խոսույթ նախկինների ու ներկաների, որը հիմնական զենքերից մեկն էր Նիկոլ Փաշինյանի մոտ։ 18 թվականից հիշում եք, նախկին, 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 դա հասարակությունը բաժանելու, իրար թշնամացնելու գործիքակազմ էր։ Ակնհայտ է նաև, որ այս գործիքը այսօր շատ ավելի թույլ է, շատ ավելի։ Ամենից մեծ բացասական վարկանիշը այսօր բոլոր հարցումները ունի Նիկոլ Փաշինյանը ու չվերականգնվող վարկանիշը։ Հարց է առաջանում, ինչ նպատակով են այդ խոսույթը բերում քննարկման օրակարգ, երբ որ վերջի մոտ 2 տարվա ընթացքում ինքը ՔՊ-ն ու Նիկոլ Փաշինյանը սա մեծ энտուզիազմով չի անում, ավելի շատ իներցիայով է, իներցիայով են այս թեման քննարկում։ Ես այդ եռանդը չեմ տեսնում, որովհետև եռանդը դրել են ուրիշ թեմաների մեջ, հասկանալով, որ սա այն ազդեցություն այլևս չունի։